Մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, ես ներողություն եմ խնդրում թեմայից շեղվելու համար, բայց ելույթի համար գրանցվեցի, ինձ դրթեց պարոն Աբովյանի ելույթը։ Չնայած պարոն Աբովյանին ճանաչում եմ շատ երկար եւ չեմ կասկածում նրա խորը բռնող բնավորության վրա, բայց ինձ համար շատ զարմանալի էր, որ պարոն Աբովյանը այդպես էլ չգիտակցեց, թե ինչ վիրավորական արտահայտություն էր արել պարոն Գևորգ Պետրոսյանը եւ ինչի համար էր պետք ներողություն խնդրել։ Թեպետ ես ունեմ խորին համոզմունք, որ ներողություն է պետք խնդրել ոչ միայն պարոն Պետրոսյանի պահվածքի համար, ոչ միայն պարոն Բաբաջանյանից պետք է ներողություն խնդրել, այլ նաև մեզ բոլորից, որ մեր թանկարժեք ժամանակը, որ ընթացքում կարող ենք եւս մեկ օրինագիծ քննարկել, մենք ծախսեցինք աբսուրդային բոլոլար ներողություն արտահայտությանս համար եւ միահավոր բազարի վրա։ Սա մեկ։ Երկրորդը, ուզում եմ հիշեցնել, չնայած երևի դժվար բաներ եմ ասելու որոշ մարդկանց համար, բայց ազգային ժողովի օրենք կանոնակարգը սահմանում է, որ ազգային ժողովի պատգամավորը ունի ազատ արտահայտվելու իրավունք եւ իր իրավունքը կարող է իրացնել հենց այս ամբիոնից, եւ հիշեցնել եւս մեկ անգամ, որ չի կարելի ընդհատել, երբ որ ինչ-որ մեկը խոսում է այստեղ ազգային ժողովի ամբիոնից։ Ես շատ երկար, 1 տարի այնտեղից հետևում եմ եւ արդեն ունեմ ստատիստիկա մշակած, որ երբ падգամավոր այստեղից ելույթ է ունենում, հիմնականում հենց Բարգավաճ Հայաստանի падգամավորներն են նրանց ընդհատում, երկխոսությունների վերածում, եւ ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ մենք պետք է դառնանք կառուցողական մտնոլորտ եւ այլևս թույլ չտանք նմանատիպ բաներ, ու շարունակում եմ պնդել, որ կարելի էր այս ամենից խուսափել ընդամենը ներողություն խնդրելով, եթե նույնիսկ մարդիկ ճիշտ չէին հասկացել։ Ինչ վերաբերում է 3 տարին, ապա այստեղ էլ հորդորում եմ պարոն Պետրոսյանին մի քիչ զգույշ այդ 3 տարը օգտագործել, որովհետև ինչ գիտես, ով ինչ կհասկանա այդ 3 տարի դեմ եւ ում դեմ էլ պետք պայքարել։ Այսքանը շնորհակալություն։ Արթուր Մանուկյան։